Քրիստոս հարյա ֆիմերելոց օրնյալ է հարցում Քրիստոսի։ Այս շաբաթ անընդհատ եւ առհասարակ ամեն օրը սիրելին է հարության տոնը մեր բոլորի համար։ Ու իրոք, եթե մենք անկեղծ հասկանանք այս հարության կարևորությունը եւ զորությունը, եւ այս հարության զորությամբ կարողանանք մենք մի փոքր ապրենք, մեր կյանքի մեջ մեծ-մեծ փոփոխություններ կլինի։ Ուրեմն, այս կարուսավշաների ժամանակ, այս նախընտրական այս ընթացքի մեջ, տարբեր մարդիկ դիհայտ եկան և նոր մարդիկ սկսեցին տարբեր տեսակի խոստումներ տալ, և ինչն է հետաքրքիր, որ ժողովուրդը այս մարդկանց, որ այդ մի քանի օրը տեսավ, ճանաչեց, այդ խոստումները լսեց, կարծես թե հալած յուղի պես ընդունեցին շատերը, և այս խոստումներին հավատք տալով մտածեցին, որ հեսա շատ արագ ինչ-որ բաներ կլինի։ Գիտեք, լավ է, բայց վատը ո՞ն է, որ մենք չճանաչած մարդկանց այս խոստումներից ոգևորվում ենք, բա մեր իմացած Աստուն, Հիսուս Քրիստոսը, աշխարհ գալով մեզ տվել է իր խոստումները, պատվիրանները, այդ օրենքը, մենք ինչի չենք կարողանում վստահենք Աստծո խոսքին, ինչու չենք կարողանում ամբողջությամբ մեր սիրտը կապել այդ խոսքի հետ, մեր կյանքի մեջ վերցնենք այդ խոստումը, օգտագործենք, որ մեր կյանքերը լավ տնի։ Ուրեմն, այսի շատ կարևոր հարց է, սիրելիներ, որ մենք հիշենք քրիստոնյաների համար կարևորը Աստծո այս խոստումները, Աստծո խոսքը, որ տրված է մեզ, այս խոսքն է մեզ կյանք տալիս, սնուցում, և այս խոսքով ենք մենք կարողանում այս երկրի վրա ապրել, պատրաստվելով հավիտենական կյանքին, սիրելիներ։ Դա Աստված, որ տիրոջ այս խոսքերը մեր այս մսեղեն սրտի մեջ դաջվի, մնա, այս տախտակների վրա գրված մնա, և մենք կարողանանք իրոք այդ խոսքերով կյանք ունենանք և այդ խոսքերով ապրենք։ Ես ուզում եմ մի հարց ուղղել ձեզ, սիրելիներ։ Ձեր կյանքում, բոլորիս կյանքում կան այդպիսի շատ սիրելի մարդիկ, որ տեսել ենք, հետո այդ մարդիկ չկան, մահացել են, չէ՞։ Ես հիմա ուզում եմ, որ պատկերացնենք, որ այդ ձեր սիրած մարդը, որ մահացել է, այսօր չկա, հանկարծ իմանաք, դու վաղը գալիս ես, առողջանում ես, կենդանանում ես, դու պատկերացնում ես ձեր զգացումները, պատկերացնում եք դուք ձեր հոգեվիճակը, ձեր մտածումները, որ մենք մտածեցինք վերջ, մարդը մահացավ, ոնց որ թե չենք տեսնում, բայց հանկարծ այդ մարդը հարությունը առնում և գալիս ահնում է մեր առջև։ Այ առավել ևս Հիսուս Քրիստոսի հարությունն էր, որ առաքյալները շատ մտերին, իրան տեսան, լսեցին, շփվեցին, խոսեցին, ու հանկարծ մահանում է Հիսուսը, թաղում են և մտածում են, կարծես թե ամեն բան վերջ, բայց հարությունը առնում մեռելներից և կանգնում այդ նույն առաքյալների առջև։ Դուք պատկերացնում եք իրանց այս մտածումները, իրանք տեսնում են այն Հիսուսին, որ իրանց հետ էր, և տեսնում են, որ այդ Հիսուսը կանգնած նորից իրանց առջև, և ասում են, «Քաջել եք, մի վախեցեք, ես հաղթեցի մահվանը»։ Աստծո շնչից մի քանի հատվածներ պետք է այսօր ընթերցենք։ Առաջին բանը, որ պետք է կարդանք, Հովհաննեսի ավետարան, 5-րդ գլուխ, 28-ից 25-րդ տներն է։ Հանուն Հով և Օրդու և Սուրբ Հոգու ամեն։ Հիսուսն է ասում. Սրա վրա մի զարմացեք, որովհետև ժամը գալիս է, երբ բոլորը, որ գերեզմաններում են, նրա ձայնը պիտի լսեն, և դուրս պիտի գան նրանք, որ բարի են գործել, կյանքի հարությանը, և նրանք, որ չարն են գործել, դատապարտության հարությանը։ Եվ դուրս պիտի գան նրանք, որ բարի են գործել, կյանքի հարությանը, և նրանք, որ չարն են գործել, դատապարտության հարությանը։ Հիսուսը մի բան է ասում, որը պետքա կատարվի իր գալուց առաջ։ Հարություն է լինելու մեռելների։ Եվ ապացույցը այդ բանի, որ Հիսուսը նույնպես մեռելներից հարություն առավ, սիրելիներ։
Գիտեք, սա կոնկրետ փաստ է, դեպք։ Դեպքը փաստը նաև, որ մեր ուզելուց չի, մեր ցանկությունից չի կախված։ Մենք չենք կարող ասենք, որ ես չեմ ուզում այդպես լինի։ Ուզենանք, չուզենանք, դա այդպես է սիրը լինել։ Անկախ մեր ցանկությունից։ Մարդիկ կան այսօր մեր կողք ասում են, ես չեմ հավատում ասում։ Եկաներ ես, քո հավատալով, չհավատալով Աստված չի փոխանում։ Քո հավատալով, չհավատալով Աստված չի անհետանում։ Ինքը միշտ կա, լինելու է ու պետք է լինի։ Առաջի օգնության մեջ, երբ որ դասեր ենք անցնում, ես շատ զարմացա մեր մարդու այս մարմնի կառուցվածքի վրա։ Աստված այնպես է ստեղծել մեր մարմինը, որ մեր մարմինը երկու տեսակի մկաններ ունի։ Մկանները, մկաններ կան, որ իմ ուզելով են շարժվում։ Օրինակ իմ ձեռքը, չէ՞, ոտքը, մեր մարմինը, աչքերը թարթում են, ձեռքերը շարժվում են, չէ՞։ Բայց մկաններ են կա իմ ուզելով չի։ Ուզեմ, չուզեմ, այդ մկանը աշխատում է, սիրտը, հոգերը։ Մեր ուզելով չի։ Ոչ կամային մկաններ են սրան։ Ես չեմ կարող իմ ասեմ, սիրտ կամնի, սիրտը կամնի, չի կամնի սիրտը, ինքը աշխատում է։ Սիրտը աշխատասնողը սիրտն էլ կարա կամնասնի։ Այն ոնց որ մեր մարմնի մեջ կա մի բան, որ մենք տեսնում ենք մեզնից կախված չի, ճիշտ այսպես էլ ուզենք, թե չուզենք, մեռելների հարություն է լինել, կոնկրետ իրադարձություն ու դեպք է լինել։ Եվ Հիսուս այստեղ խոսում է, Հիսուսի այս խոսքերը շատ-շատ զարմանալի և շատ սարսափեցնող են այն մարդկանց համար, ում համար, որ ասում է հետևյալ խոսքերը։ Ուրեմն հարություն են առնելու բոլորը և ասում է որոշները կյանքի հարության համար, որոշները դատապարտության հարության համար։ Ինչ է այս դատապարտության հարությունը, ինչ է կյանքի հարությունը, ասում է, ովքեր որ բարիք են գործել, ուշադիր է, նրանք, որ բարի են գործել, չէ ասում, նրանք, որ լավ բաներ կարան խոսան, լավ բաներ կարան մտածեն, ես մի կողմ, ասում է, ովքեր բարիք են գործել, ո՞րն է այս բարիքը, սիրելի ներ։ Ավետարանը ասում է, ով որ բարին գիտի ու չի անում, մեղք է իր համար։ Բայց ո՞նց իմանամ այդ բարին։ Աստված տարբեր ձևերով դրել է մեր մեջ։ Բարին իմանալը անելը նախ մեր խրճմտանքով մենք կարանք։ Խրճմտանքն է, չէ՞ մեզ օգնում։ Հենց մի վատ բան ենք ուզում անենք, մեր խիղճը տանջում, ամեն ասում ենք, այս բանը չանենք։ Բայց մարդիկ են կան, իրանց խիղճը ինչ են անում, ոտնահարում են, խրճի ձայնը անտեսում են և գնում են այդ չարիքը անելու։ Ժողովրդը մի լավ խոսք ունի, չէ՞, ասում է, գող սիրտը դող։ Երկրորդ բանը, սա Աստծո խոսքն է, սիրելիներ, Աստծո խոսքն է։ Ինչ որ Աստծո խոսքը մեզ ուղում է, ասում է, այդ խոսքը կատարելը բարի է, Աստծուն լսելը բարի է, Աստծո կամքը կատարելը բարի է մեզ համար։ Ուրեմն բարին իմանալու շատ ձևեր կա, բայց ամենակարևոր բանը սա է, որ երբ որ ես ճանաչեմ բարության աղբյուրը, երբ որ ես ճանաչեմ երկնքի երկիր ստեղծող Աստծուն, իր հետ հաշտություն ունենամ իմ կյանքի մեջ, երբ որ Աստված է գալիս իմ սրտի մեջ, նաև Սուրբ Հոգի Աստվածը սովորացնում է, առաջնորդում է, ասում է, որն է բարին։ Աշխարհում շատ մարդիկ այսօր բարեգործներ են, սիրելիներ, դուք լավ գիտեք։ Բայց այդ բարեգործությունը, որ մարդիկ անում են, շատերը անում են իրանց փառքի ու անվան համար։ Լավ է այս տեսակ բարեգործությունները, ինչ որ բարի բան է մարդ ուզում անի, բայց այդ բարիքը մինչև Հիսուսի գալուստը կարա շատ-շատ օգտակար լինի, նրանից հետո անիմաստ կլինի, ինչու՞, որովհետև Հիսուսի անունով չեն անում շատ բարիքներ։ Աստված ասում է, իմ անունով մեկ գավաթ ջուր, որ տակ վարձ պիտի ունենաք երկնքում։ Ուրեմն եկեք մենք մեր իմացած ձևով բարիք չանենք, սիրելիներ։ Երբեմն մենք մարդկորեն բարիքներ ենք անում, ում որ բարիք ենք անում, լավ բան ենք ամենում, մենք է տեսնում ենք, այդ մարդը սկսում է մեզ անպատվել։ Տեսնում ենք, այդ մարդը սկսում է մեր արածը ոտնատակ տալ։ Տեսնում ենք, այդ մարդը մեր արածը կոտրում է, փչացնում է, արհամարում է, մի կողմ անել։ Եվ մեր սրտի մեջ դառնություն է գալիս, ինչի համար ես այս բարիքը արեցի այս մարդուն, ինքը անարժան էր։ Եվ ժողովրդի մեջ դարձյալ տարածված մի այսպես թևավոր խոսք ասում են, բարիք անողի գլուխը ծակը։ Այսի հետ Աստծո խոսքի հետ կապ չունի։ Ընդհակառակը տիրոջ խոսքը ասում է, բարիք անելուց չձանձրանաք։
Աստված գիտի որ մեր բարի բան անենք մարդը չարողա հատուցելու ասում է դու շարունակի Մայր Թերեսան սկանչելի ոսկեր ունի ասում է դու տարիներով կսարքես կշինես կկառուցես մի վայրկյանում կկոտրեն արածդ ասում է բայց դու շարունակի նորից կառուցել Առանց Աստծո, առանց Աստծո վրա մեված հավատի, մենք ոնց կարանք այս դառը չար աշխարի մեջ մի բան անենք, որ իմանանք հեսա կոտրելու են ու նորից ուժ ունենանք, ավյուն ունենանք, երանդ ունենանք, նորից նորը կառուցելու։ Մարդկորը շատ դժվար է, գիտեք, բայց երբ որ մենք հենվում ենք Աստծո խոսքի վրա, մենք բարիք ենք անում Հիսուսին հավատալով, Հիսուսին ընդունելով, Հիսուսի անունով, այս բարիքը արդեն մնայուն է։ Այս բարիքը մենք Աստծո անվան համար ենք արել եւ Տիրոջից էլ մեր վարձն ենք ստանալ։ Եվ շատ վատ լուր կա, Հիսուսի հարությունը շատ վատ լուր է տարածում բոլոր այն մարդկանց համար, ովքեր Աստծուն մերժած են ապրում։ Եվ այդ մարդիկ գիտեն, թե այս աշխարհը վայելելով, այս ունեցվածքը վայելելով, այս նյութական բարիքների մեջ շոփ-ծոփ կյանք ապրելով, մտածում են, որ լավ այս կյանքը ես վայելում եմ, բայց գալու է ժամանակ, ամենաանհավատ մարդն է, իրանից անկախ, իր ծնկները ծարվելու է հարության Քրիստոսի առաջ։ Այդ մարդը ծունկի է գալու Հիսուսի առաջ, բայց արդեն ուշալին է, իր գործերը իրանից առաջ են գնացել։ Ուրեմն մեր կյանքի մեջ, սիրելի քույրեր եւ պարբեր, Քրիստոսի հարությանը հաղորդ լինելու համար շատ կարևոր է Աստծո խոսքի համեմատ մեր կյանքերը փոխենք։ Եթե մենք ասում ենք Քրիստոսը հարություն առավ մեռելներից, մենք այսուհետ չենք կարող մեր ուզած ձևով ապրենք։ Մենք պետք է ապրենք Քրիստոսի ասած ճանապարհով, Քրիստոսի ասած օրենքներով եւ պատվիրաններով։ Այլապես հարության օրը ոնց որ տերն է ասում, որոշները հարություն են արմելու դատապարտության համար, որոշներն էլ կյանքի համար։ Ուրեմն եթե ուզում ենք կյանքի հարությանը արժանանանք, եկեք այսօր բանից մեր ընթացքը փոխենք, մեր ճանապարհները Քրիստոսի ուզած ճանապարհներով դարձնենք եւ կարողանանք մեր կյանքի մեջ այս բարիք կատարելը, բարի գործեր կատարելը, հավատքից դրված գործեր կատարելը Տիրոջով անենք, Աստծո բարքի համար անենք։ Շատ մարդիկ այսօր շատ գումարներ ունեն։ Հիսուսը ինչի ասում, մարդ չի կարող երկու Տիրոջ սարքել, կամ Աստծուն, կամ մամոնային։ Մարդը իր հույսը դրել է մամոնայի վրա, բայց շատ կարևոր է, որ մենք հիշենք, որ այդ փողը չի մեզ երջանկացնող, այդ գումարը չի մեզ առաջ տանողը։ Մենք պետք է հիշենք, որ ինչ էլ անեմ իմ կյանքի մեջ, ես պարտավոր եմ Աստծուն, ես պարտավոր եմ Տիրոջ խոսքի համեմատ այդ բարի տնտեսը լինեմ, այնքանով, ինչքանով, որ Աստված ինձ տալիս է։ Եվ մենք պետք է պատրաստ լինենք ցանկացած պահի Տիրոջը տալ մեր տնտեսության հաշիվը։ Ուրեմն տեսնում ենք, որ այս հարությունը շատ կարևոր բան է եւ հարության ժամանակ շատ հետաքրքիր դեպքեր են կատարվելու, որոնք անկախ մեր կամքից տեղի են ունենալու։ Հավատանք մենք չհավատանք, ուզենանք թե չուզենանք, մեռելների հարությունն է սիրելիներ լինելու։ Եվ այս մեռելների հարությունը լինելու է մարմնով հարություն։ Շատ մարդկանց հետ եմ խոսել այս վերջի ժամանակները, մանավանդ այս հարության տոների մեջ, մարդիկ ապրում են ինձ, ասում են, ախպեր ջան, մեռնել եմ, գնամ, հետո ես շատ եմ հիշելու, ինչ այն պետք լինելու։ Ասում եմ, կներ ես, սխալվում ես, բարեկամ, դու հիմա ինչ անում ես, չես անում, քեզ տվում է, ինչ հասցրեցի անեմ, մահացա նրանից հետո ոչ մի բան չեմ հիշելու, ամեն ինչը փուճ ունայն, ասում եմ, քեզ ա տվում, հենց մահից հետո ես սկսում իրականությունը։ Եվ այդ իրականությունը կախված է, թե դու այսօր երկրի վրա ոնց ես ապրում, քեզ տրված կյանքը Աստծո կողմից, ինչ գործերով ես առաջնորդվում, ինչ հավատքով ես առաջնորդվում, արդյոք քո հավատքը փրկարար հավատ է, թե օդի մեջ սին բաների, փուճ բաների հավատալու հավատ է, արդյոք քո հավատը հարության հավատ է։ Մենք խոսում ենք Աբրահամի, չէ՞, մեր հավատքի հորի, չեն ասում հավատքի հայր։ Որովհետև սիրելիներ, Աբրահամը հավատաց, որ անգամ եթե այդ Իսահակը այլևի մահանա, Աստված այդ մոխիրներից իրան նորից Իսահակ կտա։
Ուզում եմ կարդալ Հովանեսի ավետարան 20-րդ գլուխ 26-ից 29-րդ տները։ Թովմաս Առաքյալի մասին, որ որդու Սուրբ Փոխանունով ամեն։ Եվ 8 օրից հետո նրա աշակերտները դարձան ներսում էին։ Եվ Թովմասն էլ նրանց էր։ Այն ժամանակ Հիսուսը եկավ, թեև դռները փակ էին, նրանց մեջտեղում կանգնեց և ասաց. «Խաղաղություն ձեզ»։ Հետո Թովմասին ասեց. «Մատդ բեր այստեղ, և ահա տես իմ ձեռքերը, և ձեռքերդ երկարիր, և իմ կողի մեջ մտցրու, և անհավատ մի լինի, այլ հավատացյալ»։ Եվ Թովմասը պատասխանեց նրան և ասաց. «Իմ Տեր և իմ Աստված»։ Հիսուսը նրան ասաց. «Թովմաս, որովհետև դու ինձ տեսար, հավատացիր, երանի նրանց, որ չեն տեսել, բայց կհավատան»։ Ամեն։ Ուրեմն մենք տեսնում ենք, որ ոչ միայն բերերների հարություն է լինելու, այլ լինելու է նաև մարմնով հարություն։ Թովմաս առաքյալը, որ հրեա էր, ինքը հավատում էր մեկ Աստծու, հավատում էր, որ մեռերների հարություն է լինելու, բայց չէր կարում հասկանալ, հավատալ, որ մարմնով է այդ հարությունը։ Մարիամն էլ հիշում է, ասում էր, «Այո, Տեր, որ դու շուտ գայիր, եղբայրս չեր մանասմա, հավատա, եղբայրդ կողջանա»։ Ինչ էր ասում, ասում է, հարությունը, ասում է, «Տեր, գիտեմ, որ վերջի օրը հարություն պիտի լինի»։ Հիսուսը ասում է, «Ես եմ հարություն, ես եմ կյանքը»։ Հարությունից հետո Հիսուս Քրիստոսը իր մարմնի վրա թողեց ընդամենը քանի վերք, քանի վերք, ընդամենը 5 հետք. ծաղված ձեռքերը, ծաղված ոտքերը և խոցված սիրտը, կողը։ Ինչի համար էս բանը արեց, հետարքիրը, ինչի իր հարության մարմնի վրա թողեց էս հետքերը։ Եվ երբ որ հարությունից հետո Հիսուսը երևաց առաքյալներին, որ մարդիկ չմտածեն, էդի ուրվականը, Հիսուսը չի, ուրվականը ինչ-որ հոգի ա հայտնվել, Հիսուսի նմանության, ոչ։ Հիսուսը թողեց այդ վերքերը, որ իր առաքյալները տեսնեն, որ մարմնով հարություն ա լինել։ Թովմասն էլ չէր ավատում այս բանին, դրա համար ասեց, «Վեր, ձեռքերը չոշակի, մտցրա, տես, որ ես նույն Հիսուսն եմ»։ Ուրեմն, սիրելիներ, մենք այս բանը հասկանանք և ընդունենք, որ հարությունը ոչ թե ինչ-որ հարություն ա լինելու, ինչ-որ եսին ոնց, սա մարմնով հարություն ա լինելու։ Իսկ ինչպիսին ա լինելու այս մարմինը։ Ուզում եմ կարդալ առաջի Կորինթացից 15-րդ գլուխ 42-44-րդ տները։ Այսպես էլ մեռելների հարությունն է։ Այն սերմանված է ապականության, հարություն է առնում առանց ապականության։ Սերմանվում է անարգության, հարություն է առնում փառքով։ Սերմանվում է տկարության, հարություն է առնում զորության։ Սերմանվում է բնական մարմին և հարություն է առնում հոգևոր մարմին։ Կա բնական մարմին, կա և հոգևոր մարմին։ Ուրեմն տեսնում ենք, որ հարությունից հետո մեր այս հարության մարմինը հետաքրքիր բաներ ունենալու։ Առաջինը, ոնց որ կարդացինք, ասում է, սերմանվում է ապականության կամ եղծանելի, հա, մեկ ուրիշ թարգմանության մեջ ասում է եղծանելի։ Սերմանվում է ապականության, հարություն է առնում առանց ապականության, անեղծ։ Այս մեր մարմինները, սիրելիներ, նեխող, հտող, ժամանակի հետ կապված քայքայվող մարմինները։ Հլը փորձենք մի քանի օր չենք լողանում, չենք հետևում, ինչ ասես լինում է, չէ՞ մեր հետ, մեր մարմնի հետ։ Բայց հարության մարմինը անեղծը, հտող չի, ինքը ուրիշ մի մարմինը, որը Աստված մեզ տարել։ Երկրորդ հատկանիշը, որ ունենալու է այս հարության մարմինը, հետաքրքիր ասում։ Սերմանվում է անարգության, հարություն է առնում փառքով։ Այս մեր մարմինները, երկրորդ բանը, որ այս հարության մարմին ունի, փառավորյալ մարմինը լինելու, որ Աստված տարել է մեզ հարության օրը։ Այս մեր մարմինները փառքով լեցուն չեն, այս մարմնի մեջ մեղքն է ներգործում։ Որտեղ մեղքն է, այդ մարմինը չի կարող փառավորյալ լինի։
Բայց հարության ժամանակ Աստված փառավորյալ մարմինա տալու ես, որը այո, մեղքի հետ մաս ու բաժին չի ունենալու, եւ որը Հիսուսի մարմնի նման ենք լինելու, Հիսուսի նման ենք մենք լինելու, սիրելիներ։ Երրորդ բանը, որ ասում է շատ հետաքրքիր է ասում դարձյալ, ուրեմն սերմանում է տկարությամբ եւ հարություն է առնում զորությամբ։ Ուրեմն երրորդ բանը, որ մենք հարությունից հետո ունենալու ենք զորավոր մարմին լինելու, այս հարության մարմինը։ Այս հարության մարմինը այնքան զորավոր է լինելու, որ մենք այսօր շատերս նայում ենք, ճիշտ է, մի քիչ ժամանակի բանով այսօր տարած մարդիկ կան, շատ երիտասարդներից ավելի առողջ են, ջիր են։ Շատ երիտասարդների էս նայում, նվազ, թույլ, մեջներ ոնց որ հարակյալ չլինի, սենց ոնց որ թե սովամահ մանկան, հա՞։ Բայց այս զորավոր մարմինը դեռ չի, ինքը սով չի զգալու, տկարություն չի ունենալու, թերություն չի ունենալու, այդպես զորավոր է լինելու այդ մարմինը, որը Հիսուսը մեզ տալու է այդ հարության ժամանակ, սիրելիներ։ Եվ ինչն է հետաքրքիր, որ վերջի բանը, որ ասում է, այս մարմինը ասում է, բնական մարմինը սերմանվում է, բայց հոգևոր մարմինը հարություն առնելու։ Այս հոգևոր մարմինը շատ կարևոր է։ Հիսուսն էլ տեսեք այդ մարմնով, որը նյութական աշխարհի հետ կապ չի ունենում, նյութական աշխարհը իրեն չի կարողանալու իշխի։ Հիսուսն էլ ասում է, փակ դռները, փակ էր, չէ՞, նոր կարդացին, բայց Հիսուսը ներս մտավ։ Ուրեմն այդ մարմինը նյութ բան չի ճանաչելու, նյութերի մեջով, չգիտեմ ոնց, անցնում է։ Հետաքրքիր է, որ Աստված մեզ սենց հարության մարմին է տալու, և մենք Հիսուսի նման ենք լինելու, սիրելիներ, և կարողանալու ենք երկնքում փառաբանել, օրհնել Աստծուն, պաշտել, հա, և ոնց որ Հիսուսն էլ մի օր հարց տվեցին, չէ, ասեցին, բա ոնց է երկնքում լինելու, ասում է, երկնքում հրեշտակների նման ենք լինելու։ Հիմա այս մեր երկրավոր մարմինները շնչից են կախված, շնչից, որ չշնչեք, կմեռնի այս մարմինը, բայց հարության մարմինը Սուրբ Հոգուց է կապված, Աստծո Հոգուց է կապված լինելու, հոգևով ենք մենք ապրելու։ Ուրեմն Տերը թող մեզ այս բանին հավատալու շնորհ տա, որ մենք հիշենք, որ Աստված մեզ այս մեր թվացյալ այս լավ մարմիններից, որ այսօր աշխարհում որ վերցնենք, ամենագեղեցիկ աղջիկները, հա, մոդելները կամ գեղեցիկ տղաները եւ այլը, որ վերցնենք, այդ ամենասիրուն մարմիններ ինչա, ոչնչություն է հարության մարմնի հետ համեմատած։ Պողոս առաքյալն էլ ասում է, չէ, ամեն օր այս երկրավոր վրանը պետք է ինչ լինի, հոգրանա, փչանա, բայց ներսի մարդը ինչ լինի, ավելի զորանա։ Ուրեմն մեր համար շատ կարևոր է, որ մենք հիշենք, որ մենք այս աշխարհի մեջ, մենակ այս կյանքի համար չկարչենք, սիրելիներ։ Առաքյալները ասում են, եթե մենք այս կյանքի համար ենք ապրում, ասում են, ամենա հետամնաց մարդիկ ենք։ Ուրեմն կամ հեռերների հարություն, և սա պետք է մեզ ստապեցնի, որ մենք կարողանանք Քրիստոսի հարության զորությամբ ապրել։ Եվ եթե ամեն օր մենք մի քիչ մտածենք այս բանի մասին, մեր կյանքերը իրոք կփոխվի։ Եվ մենք սրտանց, եթե հավատք տացենք այս Քրիստոսի այս կոնկրետ կատարված դեպքի վրա, իրոք մեր կյանքի մեջ շատ բաներ կփոխվի։ Ոնց է, որ վախկող տկար առաքյալները, հա, որ վախեցան, բա, երբ որ Աստված երևաց իրանց, Սուրբ Հոգին եկավ իրանց վրա, ամեն զորացան, որ արդեն ամբողջ աշխարհը գնացին ավետարանը քարոզեցին, չէին վախում էլ մահից, որովհետև իրանք տեսել էին, որ իրանց Տերը հաղթել է մահվանը, և իրանք հավատում են, որ թեև իրանք են մեռնել, ապրելու են։ Հլը մի փոքր, եթե մենք մտածենք այս հարության զորության մասին, ինչքան մեծ բաներ կկատարվի մեր կյանքի մեջ։ Բայց մենք այսօր ինչի ենք ուրանում հեշտությամբ Աստծուն, ինչի ենք վախկոտ, ինչի չենք կարողանում ավետարանը մարդկանց պատմենք, ինչի ենք կարճած մեր մարմնի ցանկություններից, որովհետև ապրում ենք այնպես, կարծես թե հարություն չի լինի, մեղա Աստծո այս բանի համար։ Եկեք ուրեմն սթափենք, սիրելիներ, փոխենք մեր միտքը, մեր ընթացքը, և հիշենք, որ մենք Քրիստոսի նման ենք լինելու, հարություն ա լինելու, և այս հարության համար մենք պետք ա երկրի վրայից պատրաստվենք, ամեն օր պետք ա պատրաստվենք, զորանանք տիրոջով, և կարողանանք մեր կյանքերը շտկել Աստծո խոսքի համեմատ, սիրելիներ։
Ուրեմն Տերը թող օրհնի մեզ, զորացնի մեզ եւ այս բանի մեջ նոր առաջնորդի եւ Քրիստոսի հարության զորությունը թող ամենքիս կյանքի մեջ ներգործի, որ մենք այդ զորության, մեղքի, մահվանը, սատանային ու մեր անձերին հաղթողներ լինենք։ Իր անվան ու պարգի համար, ամեն։